Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք դերունական աղոթքով սկսենք մեր այս ծերդողությունը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո Եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի, ըս հաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր, որպես մեկ թողունք մերոց բարդաբանած Եվ մի դանիրս մեզի փորձություն այլ պրկյազ մեզի չարեն, զիկոյ արքայություն և զորություն և փառք Հավիդյանս Հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջի քո ամենայն ժամ, իչար խորհրդոց իպանից և իգործոց պրկյազ մեզ, և ողորմիակո արարածոց և մեզ բազմամեղացս, ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 23-րդ Սաղմոսով Դեր իմ հովիվս է, ես բանի մգարոդություն պիտի չունենամ, զիս խոդավե դարոդներու մեջ կբարգեցնե, հանդար չուրերու քով ինձի գարաչնորդ է, հոգիս կնորոք է, իր անվանը համար արդարության ջամփաներու մեջ գարաչնորդ է ինձի, թեև մահվան շուքի ծորի մեջ ալբդդիմ չարեմ պիտի չվախտնամ, որովհետև թուն ինձի հետ ես, կուցուբը դու կավազանը տանոնք զիս կմխիթարեն, սեղան կպատրաստես իմ արջևս իմ թշնամիներուս դիմաց, իմ գլուխս յուղով գոծես իմ բաժակս խիստ լեցուն է, հիրավի բարերարությունն ու ողորմությունը ինձի հետ պիտի ելան, կյանքիս բոլոր օրերու մեջ ու շատ օրեր Տիրոջը տունը պիտի բնակիմ։ Սիրելիներ, այնքան դեղին է այս հատվածը, մանավանդ երկրորդ կեսի հատվածեն հետո, երբ կսե նույնիսկ մահվան շուքի ծորի մեջ են բդդիմ, պիտի չվախտնամ չարեմ, որովհետև թուն ինձի հետ ես կսե Տեր։ Այսօր նույն վիճակի մեջ ենք անհատապես կամ իբրև ժողովուրդ, իբրև ազգ, երբ այսօր թշնամին գհարված է, գհալած է, գնեղ է, գսպարնա, ինչպիսին ալլան պայմանները, երբ ունենք մեր գողքին, մեր հովիվը, և մեր հովիվի նման, մեր հովիվի առաջնորդությամբ նաև թեմ տնելու չարին և չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերուն։ Հետևաբար թող, որ իրապես այս աղոթք հատվածը յուրաքանչյուրիսը լա մանավանդ աղոթելու բոլոր այն դղոց և աղջիկներուն, որոնք իրենց իքին, կյանքին, որ գնձայապերեն և գնվիրապերեն մեր ազգին, մեր հայրենիքին, Հայաստանին կամ Արցախին կամ ամբողջ հայ ժողովուրդին, այս աղոթքը լա բարձրացնենք առ Աստված և ասենք, թուն ես մեր հովիվը, թուն ես մեր առաջնորդը, կուցուբդ ու կավազանդ է, որ մեզ գարաչնորդ է, նույնիսկ մահվան շուքի ծորի մեջ են ալբդդինք, բիդի չվախնանք չարեն, չարին ներգայացուցիչ են, ովքեր որոնք են, բիդի չվախնանք, որտև թուն մեզի հետ ես, թուն ես Տերը, թուն ես օգնականը, թուն ես մեր փրկիչը, դուր մեզի զորությունը, դուր մեզի քաջությունը, համարձակությունը, ոչ ասելու չարին, թեմ տնելու չարին, և չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերուն։ Սիրելիներ, այսօր ինչպիսին ալլան պայմանները, ինչպիսին ալլան գացությունները, քաղաքական, տնտեսական, պատերազմական, մեզ չեն հուսահատեցներ, մեզ չեն վախցներ, այլ ընդհակառակը առավել մեզ գզորացնեն, առավել մեզ գկոդեբնտեն, մանավանդ սակայն, երբ մեր վստահությունը, երբ մեր առաջնորդը ունենք նույն ինքն Հիսուս Քրիստոսը, ունենք Տեր Աստվածինք, ամենագալը, ամենագարողը, ով գրնա մեզի հակառակ կենալ, գսե Պողոս Արաքյալ։ Եթե Քրիստոս մեր կողքին է, ով գրնա մեզի հակառակ կենալ, ոչ սուրը, ոչ հուրը, ոչ պատերազմը, ոչ մեկ տեսակի նեղություն, նույնիսկ մահը չի գրնար մեզի հակառակ կենալ։ Ուստի եկեք, մեր աղոթքը բարձրացնենք առ Աստված, որ ամեն բանի առաջ մեզ կտա, մեզ ողորմի, մեզ զորացնե,
Եվ մանավանդ զորացնե այն երիտասարդները, որոնք հանցն արած են, երթալու, պաշտպանելու մեր սահմանները, երթալու եւ թեմ տնելու չարին, աղոթենք, որ Աստված իրենց կողքին զորացնող, իրենց կողքին պաշտպանող, իր ծուբը եւ քավազանը զիրենք առաջնորդող, որ մահեն չբախնան, որովհետեւ Պողոս Արաքյալը գսե մահ ուր է քո հաղթանակդ, ուր է քո խայթոցդ, որտեղ Քրիստոս հարություն արավ եւ մենք ալ Քրիստոսի հարությամբ հարություն արած ժողովուրդ ենք սիրեներ, մենք մահեն չենք բախնար, չենք սարսափիր, բայց նաեւ Աստծո տված փարիկներն ալ չեն գուզեր, որ ուրիշը խլե, Աստծո տված շնորհները, Աստծո տված բարգևները չեն գուզեր, որ ուրիշը ոտնագող է։ Ուստի եկեք մեր աղոթքը բարձրացնենք, որ Աստվածին իր հայրական սիրովը եւ հոգացությամբ ողորմի մեզ մեր յուրաքանչյուրին, զորացնե մեր երիտասարդները, իմաստություն տա մեր ղեկավարներուն, որպեսզի ճիշտ ձևով Աստծո կամքին համաձայն ընենք ինչ որ պիտի ընենք։ Եկեք բոլորս միասին մեր հոգիներու մեջ, մեր սրտերու մեջ ձունգի եկած Աստծո ողորմությունը խնդրենք եւ ասենք. Տեր ողորմե, Տեր ողորմե, Տեր ողորմե։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ամեն ասու երորդություն դուր աշխարհիս խաղաղություն Եվի վանտած բժշկություն ննչեցելոց արքայություն արի ասված հարցն մերոց լերոքնա գա ասկիս հայոց Դեր ողորմյա, Դեր ողորմյա, Իիսուս պրգիչ մեզ ողորմյա Դեր ողորմյա, Դեր ողորմյա, Դեր ողորմյա
Քու ողորմությանդ եւ քթությանդ նայի մեզ մեր յուրաքանչյուրին ով երկնավոր Հայր։ Քու ողորմությանդ եւ քթությանդ ները մեր հանցանքները, քավե մեր անօրենությունները։ Քու միածնիդ մեր Փրկին Հիսուս Քրիստոսի տանգակին արենով։ Եվ մենք աղոթենք եւ խնդրենք քեզ մեով երկնավոր Հայր, որ բահես բահբանես մեր ժողովուրդը, ինչպես նաև ամբողջ ժողովուրդը, քու ողորմությանդ եւ քթությանդ։ Հերու վանես մեզ մեր բոլոր տեսակի չարին ազդեցությունները, թեմ տնես չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերը, թուն առաջնորդ է մեզ կուցուբդ եւ քավազանդ, որ նույնիսկ եթե մահվան շուքի ծորի մեջ են բդդինք, չարեն չվախնանք ու չարեն պիտի չվախնանք, որտեղ վստահ ենք, որ դու մեզի հետ ես։ Դու մեզի հետ ես։ Այս այդով գաղութենք եւ կխնդրենք քեզ մե, որ բահես բահբանես մեր երիտասարդությունը, որոնք այսօր հանցն արած են պաշտպանելու մեր սահմանները, պաշտպանելու մեր ընտանիքները, մեր ծնողները, մեր զավակները, իմաստություն դուրանոնց, քաջությունը դուրանոնց, Սուրբ Հոգիովդ լեցուր, պաշտպանես իրենք, որպես իրենք կան նաև կարենան թեմ թնել այդ բոլոր տեսակի հարցակումներուն, որոնք խորքի մեջ ուրիշ բան չեն, եթե ոչ չարին հարցակումը։ Այս այդով գաղութենք եւ կխնդրենք քեզ մեր, որ իմաստություն դաս մեր ղեկավարներուն, որպես այդ աստվածային ու ետնային իմաստությամբ կարենան ղեկավարել ժողովուրդը, ազգը, պետությունը, բահել սահմանը։ Բահե մեզ, պահպանե մեզ քու դված խոստումիդ համաձայն, քու դված խոստումիդ համաձայն։ Եվ մենք միշտ կփառավորենք ամենասուրբ երրորդությունդ, Հայր, Որդի եւ Հոգի Սուրբ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ, անգեծը սելու համար աղոթքի բահուն հազարում եք տեսակի միտքեր եւ խորհուրդներ ու կամ մարդուս մտքի մեջ Եվ աղոթքի բահուն էր, որ գիտեք մտածեցի հետևյալի մասին, մեկ կողմը աղոթենք, ասուս մեկը խնդրենք, մյուս կողմը մեր միտքը լեցուն խորհուրդներով եւ մտածումներով։ Գիտեք ինչ եկավ միտքս։ Այսօր մենք կապրենք ժամանակահատվածը կորոնավիրուս կոչվածի աղոթողի մեջ։ Եվ օրական թիվեր գավելնան թիվեր գվակսին։ Որքանով ճիշտ, որքանով սուտ ու սխալ Այդ չէ սակայն հարցը։ Եթե այսօր ամբողջ մարդկությունը համաշխարհային մասշտաբով աղոթողի մեջ է երբեք այս կորոնավիրուս կոչված են եւ հանգարց ղեկավարներ, պետություններ գստիպեն, որ եկեղեցիները փակվին, գստիպեն, որ Աստծո տունը փակվի, գստիպեն, որ մարդիկ չերթան եկեղեցի աղոթելու, բայց մյուս կողմը գտիտենք գարդոնի բادرազմ Գարդոնվի գողոբուտ, գարդոնվի քանթում, ինչպիսի դրամապարությամբ կարենանք այս բոլորը մեկնաբանել։ Հարց տանք։ Այսօր զգուշ են պետություններ կարգել են եկեղեցու թռները փածը լան, որպեսզի հանգարց կորոնավիրուսը չդարածվի։ Այսօր զգուշ են, որ մարդիկ հերավորություն բահեն, որպեսզի կորոնավիրուսը չդարածվի, չփոխանցվի։ Բայց այսօր մարդիկ իրար կփոշոտեն Այսօր մարդիկ երկիրներ կքանթեն, այսօր մարդիկ ռումպեր կբրմպագոցեն, գյանքեր կխլեն, հոնդեղ կորոնավիրուս չկա։ Հոնդեղ ամեն ինչ նորմալ է։ Հոնդեղ հերավորություններ պահելու հասկացողություն չկա։ Այս ինչ խեղդակություն է։ Եվ այս բոլորը կտակնաբեցնեն մեզ։ Այս բոլորը կտակնաբեցնեն մեզ։ Եվ մտածել գուտան, թե ինչ կանցի կդառնա, մարդկությունը որ ուղղությամբ կերտա։
Հետևաբար եկեք իրապես մեր վստահությունը, մեր հույսը տնենք միայն Աստուծո վրա, որ արարիչն է երկնքին ու երկրին, որ Տերն է ամեն ինչին, եւ քիչ մի հետո Դանիելը ինքը պիտի ասե. Թուն ես թագավորներ բարձրացնողը, թուն ես թագավորները վարիչը ծնողները, թուն ես ամեն ինչին Տերը։ Այդ խոստովանությունը, այդ թավանանքը նաև մերը լա։ Եվ այդ խոստովանությամբ եւ այդ թավանանքով է, որ մեր հայրերը իրենք հանցնարին Քրիստոսը ճանչնալու, հանցնարին Քրիստոսով այդ պատերազմը մղելու, ինչպես Պողոս առաքյալը պիտի ասե, բարի պատերազմ է, որ կմղենք թենթնելու համար չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերում։ Թող Աստված ինքը օգնականը լա մեզ յուրաքանչյուրին, Աստված ինքը իմաստություն տա մեզ յուրաքանչյուրին, զորացնե մեզ, որպեսզի կարենանք այս պատերազմը պատերազմել, զորացնե մեզ, որպեսզի կարենանք այս հավատքը պահել, զորացնե մեզ, որպեսզի կարենանք այս ընթացքը ավարտին հասցնել եւ ավարտին նաեւ արժանի լալու այդ արդարության մսակին։ Եվ համը չէ փոխված սիրելիներ, անցյալը մինչև այսօր նույն երևույթներում մասին է, որ կխոսի նաև Աստվածաշունչ Պատյանը։ Եվ տեսեք, անցյալ շաբաթ մենք փորձեցինք տեսնել, որ Նաբուկոդոնոսոր կոչված թագավորը երազմը տեսավ, փորփոքեցավ, զարհուրեցավ, իրար անցավ, քունը բաղցուց, չգրցավ քնանալ, եւ ամիջավես իր կով գանչեց իր իմաստունները, խորհրդականները, գիտնականները, հմայողները, գախարդները, որպես իրեն բացատրություն տան այդ երազի իմաստի մասին եւ ոչ թե միայն բացատրություն տան, այլ նախ երազը պատմեն եւ որովհետեւ չկարողացան հրահանգեց, որ սպաննվին բոլորը, գոդորվին, ինչ կնշանակե թագավորը փամը խնդրե եւ դու չկարենա սնել, ինչ կնշանակե թագավորը հրաման տա, որ պատասխան տա իր տեսած երազին եւ պատմեց իր տեսած երազը եւ դու չկրնա սնել այդ բոլորը, ինչ կսպասվի եթե ոչ փորփոքի թագավորը առավել եւս եւ արդեն իսկ իր տեսած երազը զինքը անհանգստացուց եւ հիմա իմաստունները, խորհրդականները, գախարդները, հմայողները եկած են ասելու համար դու պատմե մենք ալ բացատրենք քեզի եւ ավարտի ինչ կսեն քո այս տեսած երազը եւ անոր բացատրությունը միայն գրնան տալ անոնք որոնց մեջ աստվածներու հոգին կա եւ պատահական չէ սիրելիներ որ Պողոս առաքյալ երբ գկրե իր նամակը Կորինթացիներուն գուկա հետեւյալը ասելու Աստծո խորհուրդները հասկանալու համար Աստծո հոգին է պետք Աստծո միտքը հասկանալու համար Աստծո հոգին է պետք Աստծո ծրագիրները հասկանալու համար Աստծո հոգին է պետք եւ որովհետեւ նաեւ Նաբուկոդոնոսոր թագավորը զգաց Նաբուկոդոնոսոր թագավորը գիտակցություն ունեցավ որ իր տեսած երազը սովորական երազը չէր Ինչպես աջախ մենք սովորական երազներ կրնանք տեսնել, առօրյա կյանքեն կապված, առօրյա ծրագիրները չիրականացած, երազի մջամփով կան իրականացնելու մեր կյանքի մեջ, բայց Նաբուկոդոնոսոր թագավորը գիտավ, հասկացավ, որ այդ երազին յետին, այդ երազի մեջ պատկան մգան պայմանորեն իրեն դրված, իրեն հատուկ, որուն համար է որ ինքը սարսափեցավ, որուն համար է որ նաև ինքը անհանգստացավ, որուն համար է որ նաև ինքը իր քունը փախցուց, պատահական չէր Թագավորը ինքը եկավ այն եզրակացության, որ այս երազի մեջ պատկան մգա։ Ոստի ով պիտի բացատրի ինձ այս պատկամին իմաստը։ Ով պիտի բացատրի այս բոլորին իմաստը, եթե ոչ այն մարդիկը, որոնք կվճարվին, այն մարդիկը, որոնք եկած են, նշանակված են բալադի մեջ այս աշխատանքը անելու, երբ որ թագավորը դակտապի մեջ է, երբ որ թագավորը ծրագիր ունի, որ չի կրնար իրականացնել, որու պետք է դիմե խորհրդականներուն, իմաստուններուն, գիտնականներուն, հմայողներուն, գախարդներուն, աստղակուշակներուն։ Բացանոնք ինչ պիտի կարենային անել։ Անոնք պիտի կարենային անել միայն այնքան, որքան իրենց դրված էր։ Անոնք պիտի կարենային անել այնքան, որքան իրենք մասնակցած էին։ Այլ խոսքով անոնք պիտի կարենային անել կամ պիտի դային պատասխանը այնքան, որքան մարդկային մտքի խորհուրդներ էին։ Բայց Պողոս առաքյալը գսե, մարդու միտքը հասկանալու համար մարդու միտք պետք է։ Մարդու հոգին հասկանալու համար մարդու հոգի պետք է։ Բայց Աստծո խորհուրդները հասկանալու համար Աստծո հոգին պետք է։
Եվ եկավ բահը, որ նույն այդ հմայողները, գախարտները, քիդնականները, իմաստունները, աստղակուշակները եկան ըսելու համար, թե քո այս տեսած երասը եւ անոր բացատրությունը միայն գրնան տալ անոնք, որոնց մեջ Աստծո հոգին կա։ Եվ սայրացած այս բոլորին թիմած, որպես պատասխան դրված թագավորին, գհրամայե տահճապետին, որ այդ իմաստունները, քիդնականները, խորհրդականները, ովքեր որոնք կան, բոլորը գլխատվին, բոլորը գոտորվին։ Եվ լուրը կհասնի նաև Դանիելին եւ իր ընկերներուն, որտեղ անուն կալ բալադի մեջ նշանակված անձնավորություններ էին, բալադի մեջ նշանակված պաշտոնյաներ էին։ Եվ կխնդրե Դանիել տահճապետեն, որ երթատակավորին ասե ինձի ժամանակ դուր։ Հետաքրքրական արտահայտություն մնե սիրեներ, ժամանակ դուր։ Ինչու որպես այդ ժամանակի ընթացքին, այդ ժամանակը հատվածը օգտագործե Դանիել երթա եւ պատմե իր ընկերներուն։ Այդ ժամանակը հատվածը օգտագործե Դանիել աղոթե Աստուծո։ Որտեղ այսօր այդ ժամանակ հասկացողությունն է, որ հաջող գվրիբի մեր մտքեն։ Մենք շատ չենք սպասել այդ ժամանակի հասկացողության։ Շուտ ենք, ամեն ինչ շուտ արագընթաց այդ վիճակի մեջ, որ ժամանակ չունենք մտածելու, ժամանակ չունենք բահմը գանք առնելու, ժամանակ չունենք բահմը գիսելու, ժամանակ չունենք բահմը աղոթելու Աստուծո։ Եվ Աստուծո մեր խնդրելու ինչը իմաստությունը եւ գիտությունը, որտեղ երբեք այս բոլորի յետին ասված գա ինք, այս բոլորի յետին եթե Աստծո ծրագիրը գա, ուրեմն բահմը գանք առնենք, բահմը շունչ առնենք եւ Աստուծո թիմենք, Աստուծո մեր խնդրենք եւ ասենք իմաստություն դուր մեզի, որպեսզի կարենանք գիտնալ այս բոլորին իմաստը ինչ է։ Եվ ոչ թե բարձրապես մեր դալիք պատասխանը դալու սիրունը լա։ Եվ ոչ թե բարձրապես հապջեվող ամեն ինչ։ Օրինակ, այսօր գտիտենք ծանոթություններ, չէ՞, հերադեսիլի վրա ծանոթություններ կան։ Արարգամը գա, փամը գա, որ պիտի ծախեն։ Եվ ինչ կսեն հաջող։ Շատ ժամանակ չունիս մտածելու, եթե գուզես քնել, շուտով պետք է քնես։ Ժամանակ չի դար քեզի մտածել։ Եվ հանգարց եկուտես, որ անորդակ ինչեր կա, որ թաքնված, թաքուն, ձածուկ, որ մենք չենք կնար թափանցել տեսնել եւ ամիջավես ահավասի կինանք թագարտը։ Եվ այս բարակային եւս, երբ որ հրամանը գարցակվի, որ թահճապետը պետք է գոդորե այդ իմաստունները, գիտնականներ, աստղակուշակներ, գախարտներ, ովքեր որոնք կան, բալադի մեջ իբրե պաշտոնյաներ, Դանիել ուկա եւ գսե, ինձի ժամանակ տրամադրե եւ քեզի դամ պատասխանը։ Քեզի դամ բացատրություն ու այդ տեսած երազից։ Եվ տեսեք ինչպես կարտահայտվի Դանիել իմաստությամբ եւ խոհեմությամբ խոսեցավ թագավորի տահճապետին հետ։ Իմաստությամբ եւ խոհեմությամբ։ Եվ երբ որ Աստվածաշունչի մեջ սիրեներ իմաստություն գսվի, Աստվածաշունչի գիրքերում մեկ բաժինը, որ գխոսի այդ իմաստության մասին, Արագած գիրքը գսե այսպես. իմաստության սկիզբը երկյուղ դիարն, Աստծո երկյուղն է։ Իմաստության սկիզբը Աստծո երկյուղ ունենալն է, որ կնշանակե, երբ որ Դանիել գմոտենա տահճապետին, գմոտենա նախ Աստծո երկյուղովը, այսինքն կնշանակե մտքի մեջ կա Աստծո ներկայությունը, հոգի մեջ կա Աստծո ներկայությունը։ Այսինքն տահճապետին չի ներկայանալ այնպես ըսելու համար թե դես բարեկամ, ես ալ որպես իմաստուն, ես ալ որպես գիտուն, ես ալ որպես պաշտոնյա այս բալադին, ես ունիմ պատասխան, այդպես չի մոտենար Դանիել։ Գսե ինձի ժամանակ դուր։ Եվ Դանիել կմոտենա տահճապետին իմաստությամբ եւ խոհեմությամբ։ Խոհեմ։ Եվ ինչ է խոհեմությունը։ Ժամանակի նշանները ճանչնալ, ժամանակի նշանները հասկնալ, անոնց իմաստներուն թափանցել եւ մանավանդ Աստծո առաջնորդությամբ անել ինչ որ պիտի անել։ Եվ դակավին չսելու համար այդ իմաստության եւ այդ խոհեմության հետ գնգերանա նաեւ ինչը խոնարհությունը։ Որքի մեջ Դանիել այդպես մոտեցավ նաեւ տահճապետին, ոչ թե վախի իմաստով,
Ոչ թե վախի իմաստով, այլ որպեսի կարենա ճիշտ ծևով դալ ինչ-որ պիտի տա, որպեսի իր դալիքը լա այնպես որ Աստծո միջամտությամբ է, որտև այս բոլորի ետին սիրելներ, Դանիելը միայն ժամանակի համար այդ պատասխանը պիտի չտա, Դանիելը այդ բոլորի մեջ նաև հետո, երբ որ հատվածները առավել ևս գզարկանան իրենց արտահայտությանց մեջ, այնտեղ ցույց պիտի տա, որ Դանիելը իր այս պատասխանով պիտի ծանոթացնե ճշմարիտ Աստվածը Նաբուկոդոնոսորին։ Ամբողջ միտքանին հոն է, հետո է որ այդ բոլորը պիտի տեսնենք, բայց սկիզբը երբ որ հրամանը դարձակվի, որ բոլորը պետք է կոտորվին, Դանիել ամիջապես կերտա տաճապետին խոհեմությամբ եւ իմաստությամբ, տեսեք չսեր քիդությամբ, գսե իմաստությամբ, եւ իմաստությունը դարբեր է քիդուտենեն, քիդությունը քիտնալ է, գիտեմ, այսինչ նյութի մասին գիտեմ, այդ ինչ պատմությունը գիտեմ, բայց իմաստությունը հասկացողությունը կնշանակե Աստվածային այդ իմաստության մասին է, կնշանակե Աստծո երկյուղ ունի, Աստծո առաջնորդությամբ պիտի նե ինչ որ պիտի նե, եւ կմոտենա կխնդրե, որ ինձի ժամանակ դուր մտածելու, ժամանակ դուր գիսելու իմ ընկերներուս հետ, ժամանակ դուր որպես ես իմ աղոտ կսնեմ, ես իմ խոսակցությունս ունենամ Աստծո հետ, որտեղ վերջ-վերջո գիտեմ, որ զիս առաջնորդողը ուրիշ մեկը չէ, եթե ոչ Աստված ինք։ Սամոս 2-ին բարերը ճիշտ այլ էին նաև այսօրվան, մահվան շուկին սորին մեջ են պիտի բդդիմ, որտեղ իրեն ալ եկած է այդ հրահանքը, որ ինքն ալ պիտի գոտորվի, բայց չի վախնար, որտեղ գիտե, որ Աստծո ցուվը եւ գավազանը զինք կառաջնորդեն եւ պիտի առաջնորդեն։ Եվ ուստի կխնդրե, որ ժամանակ դրամատրե, որպեսզի իր ընկերներուն պատմե, կխնդրե ժամանակ, որպեսզի Աստծո աղոթե եւ Աստծո խնդրե իմաստություն։ Ուրեմն որքան կարևոր է ժամանակ այս հասկացողությունը, առավել եւս ժամանակ տանք աղոթքի նվիրվելու, որպեսզի Աստված ինք առաջնորդե իմաստություն դա ըստ այնն գոմնորոշվելու։ Դանիելը իր ընկերներուն կպատմե ու անոնց հետ աղոթքի կնվիրվի։ Ոչ թե բարձրապես կպատմե, որ գիտեք ինչ կացի տաղճապետին եւ տաղճապետի ժամանակ խնդրեցի, տաղճապետն անցավ շատ լավ։ Անի չէ որ կպատմի։ Այդ իրողությունը կպատմե։ Եվ այդ իրողությունը պատմելով կնշանակի կգիսե անոնց հետ եւ նաեւ անոնց մեկ կխնդրե, որ եկեք միասնապար, որպես հավաքականություն աղոթքի նվիրվենք։ Եվ հիմա կտեսնենք, որքան կարևոր է հավաքական աղոթք կոչվածը։ Հիմա կտեսնենք, որքան կարևոր է այսօր մենք այս իրավիճակի մեջ հավաքապար աղոթելու մեր ազգին, մեր հայրենիքին, Ղարաբաղին, Արցախին, Հայաստանին, հայ ժողովրդին համար հավաքապար աղոթելու։ Յուրաքանչյուրը ուր որ է, ֆիզիկական դերի մասին չէ, այդ հոգի կապվածության մասին է, հավաքապար աղոթելու, բոլորը միասնապար աղոթելու, մեկ նյութի շուրջ։ Եվ տեսեք ինչն է որ կխնդրվի, Աստծո քթությունը խնդրեն, որպեսզի Դանիելն ու իր ընկերները Բաբելոնի մյուս իմաստուններուն հետ միասին չգործվին։ Աստծո քութը խնդրենք նախ սիրելիներ, Աստծո ողորմությունը խնդրենք, որտեղ այս բոլորի տակ Աստծո ծրագիրը կա, Աստված ծրագիր ունի, եւ որտեղ եթե երբեք չեմ գիտեր այդ ծրագիրը ինչ է, պիտի սկսեմ այլ եւ այլ բաներու ենթադրել եւ նմանցնել, պատկերացնել եւ անոնց բացատրությունը տալ։ Բայց երբ որ ասում եմ իմաստություն կխնդրեմ, Աստծո ողորմությունը խնդրեմ, քութը կխնդրեմ, Աստված ինձ նաեւ կհայտնե, որ այս բոլոր եղածին, յետին, հետո քալիքին մեջ ինչ է պատրաստվածը։ Ինչ է պատրաստվածը։ Եվ երբ որ գաղութեն Աստծո քութը, Աստծո ողորմությունը կխնդրեն, որպես ինք, ոչ թե միայն ինք, այն նաև իր ընկերները, ոչ թե միայն ինք ու իր ընկերները, այն նաև իմաստուններն ալ չգործվին։ Տեսեք ինչպիսի մոտեցման եղանակ, ինչպիսի դրամապանություն եւ դրամատրություն։ Դանիել բարձրապես չաղոթեր, որ պատասխան ունենա, այլ գաղոթե, որպես Աստված ողորմի եւ իր քութը հայտնե, որպեսզի չգործվի։ Բարձրապես պատասխանը չէ որ ուզե Դանիել։ Գիտես ինչ թագավորը երազը տեսավ,
հայտնի ինձ այդ երազը, դուր ինձ այդ երազին իմաստը, երթամ թակավորինս եմ, չէ։ Այլանդոր ետին Աստծո ողորմությունը կուտը կխտրե, որպեսզի չգործվի։ Ոչ թե միայն չգործվի ֆիզիկապես գործնի մասին չէ, այլ իրենց ներկայությունը բալատի մեջ ծրագիր մգար, որպեսզի թակավորին ջան սնեն ով է ճշմարիտ Աստվածը։ Եվ Աստված տեսեք ինչպիսի ցևերով գոկտակորձե արիտներ, ինչպիսի ցևեր գործեքրե, ինչպիսի արիտներ գոկտակորձե առօրյա կյանքին հետ կապված, որպեսզի իր ծրագիրը առաջ տանի։ Եվ Աստված իր պատասխանը ուտա Քիշերվան տեսիլքով։ Սիրելիներ, երբ որ մենք գաղութենք խնդրի համար, հարցի համար, երևույթի համար, բարակայի համար, դժվարության համար, հաջողության համար, ինչ որ է բարական, երբ որ գաղութենք, վստահ ըլլանք, որ Աստված կլսե։ Որտեղ Սամոսներում մեջ գրված է, եթե Աստված ինք մեզ ագանջ դվողն է գսե, ինք միթե չի լսեր։ Եթե Աստված ինք մեզ աչք դվողն է, միթե ինքը չի տեսներ։ Ուրեմն կնշանակե, երբ որ մենք գաղութենք մեր դժվարության, մեր նեղության, մեր ցավի ու տարաբանքին, վստահ ըլլանք, որ Աստված կլսե մեր աղոթքը։ Վստահ ըլլանք, որ Աստված կտեսնե մեր քաշած տարաբանք ու նեղությունը։ Բայց հաճախ հարց կտանք, լավ եթե կլսե, եթե կտեսնե, ինչու չի պատասխաներ։ Արդյոք չի պատասխաներ հարցում։ Եվ կամ Աստված կպատասխանե այնպիսի ցևով, որ մեր սպասումը չէ։ Աստված կպատասխանե այնպիսի եղանակով, որ մեր ակնկալությունը չէ։ Որովհետև երբ որ մենք գաղութենք սիրեներ, անպայմանակ աղոթքեն հետո սպասում ունենք։ Աղոթքեն հետո այդ ակնկալություն ունենք, որ պատասխանը պետք է ստանանք։ Բայց երկրորդես, որ Աստված այնպիսի ցևեր գոկտակորձե, որ մենք չգիտակցենք, որ թե այդ էր պատասխանը մեր ուղղած աղոթքին կամ ոչ, որովհետև հաջող սիրեներ, Աստված այնպիսի ցևերով գաշխատի, ինչպես վիդեսե Եսայի մարգարեի գրքի մեջ։ Իմ խորհուրդներս եւ ձեր խորհուրդները նույնը չեն։ Իմ ջամփաներս եւ ձեր ջամփաները նույնը չեն։ Եվ ադորաման սիրեներ հաջող դարօրինակ կտվի Աստծո տված պատասխանները։ Եվ ադորաման հաջող գապշի կամ գզարմանան գսելու համար գրնալ որ ասիգա պատասխան մնե մեզի։ Որտեղ դարօրինակ թվացող երևույթները Աստծո համար գրնան փնական թվիլ այդ երևույթները։ Եվ կամ հագարակը մեզի համար փնական երևցողը Անդիկա գրնալան, որ Աստծո տված պատասխանը չէ։ Եվ անորամարը զգուշ պետք է լանք։ Անորամարը զգուշ պետք է լանք։ Տեսեք Դանիելը թիմեց, Դանիելը խնդրեց, ոչ թե միայն ինք, նաև իր ընկերները միասնապար աղոթքի կանգնեցան, որպես Աստված ողորմի եւ Աստված պատասխան մտա եւ գսե Աստված պատասխան մտավ եւ դվավ այս անգամ դեսիլքի մճամփով։ Ուրիշ մեկ արիտով երևույթի մճամփով։ Ինչպես օրինակ համար Երեմիայի մարգարեությունը երբ որ կգարտայինք Աստված իրեն դարբեր բաներ ցույց տվավ։ Գնա Փրուդին դունը, գնա այսինչ տեղը, ուսիդ լուծ մտիր։ Դարբեր ծևեր օգտագործեց Տերը։ Եվ սակայն այդ բոլորի մեջ պատկան մներ որ գուզեր տալ Երեմիային եւ Երեմիայի ջամփով իր ժողովրդին։ Այստեղ եւս Տերը ինքը դեսիլքի մջամփով Դանիելին ցույց կտա։ Դանիելին ցույց կտա։ Կարծեք այնպես մը որ ինչ որ Նաբուկոդոնոսորը տեսավ, այդ նույն երազը նաև Դանիելին ցույց կտրվի։ Որպես թե Դանիելին Նաբուկոդոնոսորը լար այդ երազը տեսնող։ Որտեղ երբ որ գերտա հարաճիկա մյուս հատվածներում մեջ Դանիել Նաբուկոդոնոսորին պիտի պատմե այնպես ինչպես որ Նաբուկոդոնոսորը ինք տեսավ այդ երազը։ Նույն ուտյամբ սկիզբը մինչև վերջ։ Եվ այդ էր իր ուզածը Նաբուկոդոնոսորին։ Ով գրնանախ իմ դեսած երազս պատմել, հետո եթե երբեք արդեն անոր իմաստը պիտի դա, վստահ եմ, որ անոր դված իմաստը, նշանակությունը եւ բացատրությունը ճշմարիտ է, որովհետեւ արդեն պատմեց ինձ այն երազը, որ ես տեսա եւ դակամին իրեն չպատմած ինձի կպատմի ադիկա։ Եվ Աստված գսե դեսիլքի մճամփով ցույց տվավ Դանիելին։ Եվ տեսեք Դանիելը ինչ գսե։ Դանիել խոսեցավ եւ ասավ. Աստուծո անունը Հավիդյանս Հավիդենից օրտնյալը լա։ Առաջին արտահայտություն, պատասխանը ստացավ, աղոթքի պատասխան դրվեցավ։
երախտագիտության, շնորհակալության արտահայտություն, Աստծո անունը թավանիլ, Աստծո անունը հավիդյան է, հավիդյան օրհնյալը լա։ Այնպես չէ, որտեղ այդ փորձության մեջ գինանք մենք որպես մարդ, եւ որ նեղության եւ դժվարության մեջ ենք սիրելներ, գաղութենք Աստծո, կխնդրենք Աստծուց մե, եւ Աստված կպատասխանե։ Բժշկություն է պետք, կբժշկե։ Գործ է պետք, գործ կուտա, անհաջողություն է, հաջողություն կուտա, ինչ որ է բարական։ Շնորհակալություն կհայտնենք, չենք հայտներ չէ, շնորհակալ ենք ասենք, որ դու մեր աղոթքը լսեցիր, բայց այստեղ թավանություն մգա, թավանություն մգա։ Աստծո անունը օրհնյան լա, հավիդյան է, հավիդյան։ Որ կնշանակե Դանիելը ինքը կթավանի, կխոստովանի, թե Աստված ինքը հավիդենական է։ Երբ որ անունը հավիդենական է, կնշանակե ինքը հավիդենական է։ Ժամանակավոր չէինք։ Թագավորները ժամանակավոր են, մենք ժամանակավոր ենք, այսօր կան, վաղը չկան։ Աստծո բարակային հավիդենական է։ Եվ այս թավանության լույսի տակ է, որ Դանիելը ինքը գաբավինի, Դանիելը ինքը կվստահի, մեգումը, որ հավիդենական է, եւ ոչ թե մեգումը, որ ժամանակավոր է։ Եվ կսորվեցնե մեզի այսօրվան այս հատվածը, որ մենք որու գաբավինինք, մենք որու կվստահենք, մեգումը, որ ժամանակավոր է, այսօր կա, վաղը չկա, թեկուզ եթերբեկը ինչպիսի պաշտոններ ունի, թեկուզ եթերբեկը ինչպիսի թիրքերու վրա է, բայց ժամանակավոր է սիրելիներ, այսօր կա, վաղը չկա։ Եվ հետեւաբար Դանիել ուկա եւ գսե օրհնյալը լա, Աստծո անունը հավիդյան է, մինչև հավիդյան, որովհետեւ իմաստությունն ու զորությունը անորն են, որովհետեւ իմաստությունը եւ զորությունը անորն են։ Ոչ թե միայն իմաստությունը, այլ նաև զորությունը։ Ոչ թե միայն զորությունը, այլ նաև իմաստությունը։ Եվ այս երկու բառերը կողքով ելալով իրենց հատուկ իմաստ եւ նշանակություն ունին։ Ըստ դրա համար գրնա իմաստությունը լալ, բայց զորություն չունենալ։ Գրնա զորավորը լալ, բայց իմաստուն գրնա չլալ։ Եվ այս բարակային գտավանի Դանիելը ըստ դրա համար Աստված ինք անոր անունը հավիտյան օրհնյալը լա, որովհետեւ իմաստությունը եւ զորությունը անորն է։ Իմաստություն եւ զորությունը գիհիշեցնե մեզի բամը։ Գիհիշեցնե։ Ինչը Պողոս Արաքյալի կողմէ գրված առաջի Կորինթացիներու նամակը։ Իմաստություններուն իմաստությունը պիտի խափանեն։ Եվ աշխարհի կարծված իմաստունները Աստծո իմաստությունը պիտի որակեն որպես հիմարություն, Աստծո զորությունը պիտի որակեն որպես դգարություն։ Բայց մենք կթավանին կսե Արաքյալը, որ Աստծո իմաստությունը իմաստուններեն իմաստունն է, եւ ինչի մասին կխոսի Արաքյալը, Քրիստոսի խաչելության։ Որ հեթանոսներուն համար ինչ է հիմարություն, հրեաներուն համար դգարություն։ Բայց մենք խաչյալ Քրիստոսը կկարողանանք, որ Աստծո իմաստությունն է եւ Աստծո զորությունն է։ Եվ Դանիելը նույնը կթավանի, որտեղ Աստծո իմաստությունը եւ Աստծո զորությունը ոնե ինքն է, անորն է, ուրիշ մեկումը չէ։ Եվ երբեք ես իմաստուն եմ, որտեղ Աստվածային իմաստությամբ եմ, եւ երբեք զորավոր եմ, որտեղ Աստվածային զորությամբ եմ ինչ որ եմ։ Եվ Աստված իր այդ իմաստությունը եւ այդ զորությունը հայտնեց Հիսուս Քրիստոսով։ Եվ այդ իմաստությունը եւ այդ զորությունը ուրիշ ինչ են, եթե ոչ փրկության ծրագիրն է Աստծո։ Այդ իմաստությունը եւ այդ զորությունը ուրիշ ինչ է, եթե ոչ Աստծո պատրաստածը։ Եվ հետեւաբար այս երազը, որ Նաբուկոդոնոսորը տեսավ, խորքի մեջ անձնական երազը չէ։ Իր կյանքին հետ ամիջական իր կյանքին հետ կապված, թեկուզ եթե գա այդ բաժինը, բայց ամբողջ ծրագիր մնե, որ Աստված ինքը ցույց կտա։ Ամբողջ ծրագիր մնե, որ Աստված ինքը ցույց կտա։ Եվ տեսեք հաջորդ դողերը ինչ են։ Ադեններն ու ժամանակները փոխողը, թագավորները վերցնող եւ թագավորները հաստատողը ինքն է։ Ադեններն ու ժամանակները փոխողը, թագավորներ վերցնող, թագավորներ հաստատողը ինքն է։ Նաբուկոդոնոսորը ինքը չէ։ Նաբուկոդոնոսորը որքանալ թագավոր է, Նաբուկոդոնոսորը որքանալ զորավոր է, բայց Նաբուկոդոնոսորը նշանակված մեկն է։ Ինչպես մի դեսեր Քրիստոս Բիղադոսին,
Երբ Քրիստոս Պիղատոսի առաջ գնաց, ցերպակալված, Պիղատոս քանի հարցումներ հարցուց։ Քրիստոս չպատասխանեց։ Եվ ավարտին հիշեցուց, ասաց դես, ես իշխանություն ունիմ, քեզ խաչ անելու, քեզ խաչեն բարի չեցնել։ Քրիստոս պատասխանեց, դու ոչ մեկ իշխանություն ունես իմ վրաս։ Երկրորդ, քեզի դրված է այդ իշխանությունը, դու չունիս այդ իշխանությունը։ Սիրելիներ, այսօր ալ կհիշեցնեմ ես, կվստահեցնեմ ես, որ ինչպիսի թագավորներ ալ կան, ինչպիսի իշխաններ ալ կան, ինչպիսի ղեկավարներ ալ կան, աղոթենք, որ այնպիսին ըլլան, որ Աստծո կամքը կատարողներն են, եւ Աստծո կամքը պիտի կատարվի ավարտին, բայց չհուսադինք, չվախնանք, չսարսափինք, ըստելու համար, որ այդ թագավորներն են ամեն ինչ ընող, չէ, թագավորներ վերցնող, թագավորները հաստատող, ադեններն ու ժամանակները փողող Աստված ինք է։ Այլ խոսքով այս բոլորի ետին Աստծո մատը կա։ Այս բոլոր Աստծո գիտության մեջ, Աստծո ծրագրի մեջ մաս կկազմեն։ Այնպես չէ, որ Աստվածը ստեղծած է այս բոլորը, եւ թողած ցկած թավակլոր ինքն իր վրա, ինչպես հաջող մարդիկ կմտածեին անցյալի փիլիսոփաները, որ գա եթե երբեք արարիչը ստեղծած է այս բոլորը, բայց թողած է ինքն իր վրա թավալի, ինքն իր այսպես ընթացքը գտնե եւ այդպես շարունակվի։ Չէ, Աստվածաշունչը մեզ կսորվեցնե, որ Աստված ոչ թե միայն ստեղծիչ է, Աստված ոչ թե միայն արարիչ է, այլ Աստված նաև նախախնամող է։ Աստված նաև խնամողն է, Աստված նաև ողորմածն է, Աստված նաև քթածն է, Աստված նաև ծրագիրն ունի, որ իր ավարտին պիտի հասնի, ուզենք կամ չուզենք։ Աստված ինքն այնպիսին է, որ գոպտակորձե այս բոլոր երևույթները, մարդկային ամբողջ պատմությունը գոպտակորձե ի նվաստ իր ծրագրին։ Ինչպիսին ալլան պայմանները։ Եվ առաջին ասկարիթով պատասխանը դրվեցավ եւ այդ պատասխանի մեջ գրծավ Դանիելը տեսնել Աստծո ներկայությունը, տեսնել Աստծո վեհությունը, տեսնել Աստծո իմաստությունը, տեսնել Աստծո զորությունը, տեսնել Աստծո ծրագիրը տեսնել։ Եվ այն է որ Պողոս Արաքյալը գսե Աստծո խորհուրդները հասկանալու համար Աստծո հոգին է պետք, որ ունենանք։ Եվ այդ բոլորը հայտնող ով էր, Սուրբ Հոգին, որու Դանիելին։ Եվ այսօր ուզենք հասկանալ, ուզենք տեսնել գալիքը, տեսնել ոչ թե միայն տեսնելու սիրուն, տեսնել ոչ թե բարձրապես գիտություն ունենալու, որ հարաճիգային այսպիսի բաներ պիտի լան, այլ այդ բոլորի մեջ տեսնել եւ ինչպես որ անցյալին տեսավ Աբրահամը եւ ուրախացավ։ Եվ ինչ տեսավ Աբրահամը։ Աստծո պատրաստած բրբուջան ծրագիրը եւ ուրախացավ, հրճվեցավ, հույսով լեցվեցավ, հավատքով կոտրվեցավ եւ սիրով կապվեցավ եւ այդպես շարունակեց։ Եվ այսօր ալ օրինակը կդրվի մեզ մե յուրաքանչյուրին։ Մենք կրնանք տեսնել այսօր մեր այս իրավիճակի մեջ, մեր այս կացության մեջ, դժվարին պայմաններում մեջ կրնանք տեսնել, կրնանք թավանին եւ ասել, որ օրհնյալը լա քո անունը Հավիտյանը մինչեւ Հավիտյան։ Կրնանք ասել, որ ադեններն ու ժամանակները փոխողը թունես։ Կրնանք ասել, որ այսօրվան ղեկավարները ովքեր որոնք կան նստած են իրենց քահերուն վրա, թուն է որ կնշանակես, թուն է որ զիրենք բարգիչեցնես, կրնանք այդ բոլորը ասել։ Եվ կամ կրնանք ասել, կամ կրնանք դրամապանել ասել համար, այսինչ ղեկավարը, այսինչ ընտրության իբրև արդյունք եղավ ղեկավար, այսինչ նախագահը կամ այսինչ թագավորը կամ այսինչ մեր ընտրության, մեր ոտերով, մեր չգիտեմ քվեներով եղավ այսինչ կամ այդինչ Բաշտոնին կամ ինչ գիտամ ղեկավարության գլուխ, որ մենք միտեսենք։ Աստվածաշունչը գուկա եւ սորվեցնե, Դանիելը գուկա եւ իր կյանքի օրինակով փորձառությամբ գուկա եւ գսե ինքն է ժամանակները, ադենները փոխող, ինքն է թագավորներ նշանակող, թագավորներ հաստատող, թագավորներ վերցնող, խորուն ու ծածկված բաները ինքը կհայտնե, մութի մեջ եղածը գիտե, ու լույսը անոր քով կբնակի, ինքը լույսն է, եւ չկա ծածուկ բանը, որ հայտնի չէ իր քով։ Սկսյալ մեր անձնական
մեր այսպես մանր փոքրիկ երևույթներեն մինչև ամենամեծը Աստծո կողմ ամեն ինչ հայտնի է, որտեղ լույսը ինքն է, եւ ինչպես ո՞ր մեկ երևույթ լույսով կբացահայտվի, չէ, երբ որ սենյակը կմտնենք եւ արարգամը գուզենք առնել, վերցնել, ունենալ, երբ որ մութ է այդ սենյակը, չերևիր, որքան մեր աչքերը զորավոր են սիրելիներ, լույս է պետք տեսնելու համար ուր ինչ է, ուր կա, եւ անորոշ ինչ կնենք, ամիջապես որ սենյակ կմտնենք, այդ սենյակի լույսը կմիացնենք, որպեսզի տեսնենք, եւ երբ որ Աստված ինք լույս է, նույնիսկ մութին, խավարին, ծածկված այդ երևույթներում, իր այդ լույսովը, իր ներկայությամբ ամեն ինչ կբացահայտվի։ Եվ Դանիել գուկա եւ գսե ինքն է որ կհայտնե ծածուկ ու մութ թվացող այդ երևույթները եւ խորհուրդները։ Ես քեզի գողություն եւ փառք կմատուցեմ, ով իմ հայրերուս Աստվածը։ Շնորհակալություն քեզի։ Շնորհակալություն, որ դու գաս, շնորհակալություն, որ դու ես, շնորհակալություն, որ իմաստություն եւ զորությունն ես, եւ այդ իմաստությունն եւ այդ զորությունն բաժին մուդաս ինձի կսեթանել։ Շնորհակալ եմ։ Եվ գտավանի եսելու համար քեզի շնորհակալություն գայտնեմ եւ քու անունդ կփառավորեմ, ով իմ հայրերուս Աստվածը, իմ հայրերուս Աստվածը, եւ երբ որ հայրեր գսե Իսրայելացի հրյամը նկատի ունի Աբրահամ, Իսահակ, Հակոբ, կնշանակե այն անձերը, որոնք ունեցան անմիջական ու անձնական կապ Աստուծո հետ, այն անձերը, որոնք ամբողջական վստահություն ունեցան Աստծո նկատմամբ, Աբրահամ, Իսահակ, Հակոբ, անոնց հավատքի լույսի տակ նույն հավատքը նաև Դանիելի ինքը գնձայ է։ Այսօր ալ մենք, երբ որ հաճախ գսենք մեր հայրերու հավատքը, մեր այն հայրերը, որոնք հանցնարին ամեն տեսակի դժվարություն, հանցնարին ամեն տեսակի նահատակություն, հանցնարին ամեն տեսակի հալածանք ու դարաբանք, բայց երբեք չհուսահատեցան, երբեք դեղի չդվին, նույնիսկ երբեք հանցնարին մահը, բայց որտև չվախցան մահեն, որտև գիտեին, որու որ գվստահին, անիգա կյանքն է, գիտեին, որու որ գվստահին, անիգա հարությունն է, գիտեին, որու որ գվստահին, անիգա ճշմարտությունն է, ջամփան է, լույսն է, հացն է, կյանքն է։ Այսօր մենք կրնանք գսել, շնորհակալություն կհայտնենք քեզի, ով Աստված, մեր հայրերուն Աստվածը։ Կնշանակե ինչ որ սորվեցանք մեր հայրերեն, ինչ որ փոխանցվեցան մեզի մեր հայրերեն, որքանով բահած ենք այսօր սիրելիներ, որքանով բահած ենք, որքանով փծախնդին ենք այդ մեզի դրվածին, եւ կամ այսօր թեթևակի գարնենք, այսօր կարևորություն չենք տար, այսօր ուրիշ ուղղությամբ ենք արդեն, ընդհակառակը Դանիելը ինքը գուկա եւ գհիշեցնե վերաթարնալու արմատներուն, մեր արմատներուն, որտեղ այդ արմատներն են, որ ծարին բդուղ պիտի բարգևեն։ Սիրելիներ, եթե ծարը իր արմատները գտրենք, արտակնավես ծար է, բայց բդուղ պիտի չկարենա տալ։ Բդուղը դերևը չէ որ ուտա։ Բդուղը թուրսի բաժնի արդակին ճյուղերը չեն, բդուղի պատճառ եղողը արմատներն են, որուն հողին դագը թաղված, բայց սնունդը գարնեն այդ հողեն, դալու համար ջուղին, ջուղեն դերևին, ծաղգին, ձիլին, բդուղին։ Այսօր մենք իբրև ժողովուրդ, եթե այսօր մարդիկ կփորձեն, պետություններ, զորություններ, իշխանություններ կփորձեն մեզ մեր արմատներեն կտրել, խլել, հանել, բաժնել, չէ, զգուշանանք եւ Դանիել գուկա այդ հիշեցնելու, քեզի գողություն գայտնեմ,
ով իմ հայրերուս ասվածը։ Մենք ալ այսօր շնորհակալություն գայտնենք քեզի ով ասված մեր հայրերուն ասվածը, որոնց օրինակով նաև մենք այսօր գաբրինք, մենք կուզենք ապրիլ այսօր իքին նահատակության, իքին ամեն տեսակի դժվարության, որտեղ մեր հայրերը հավատացին կենդանի Աստծո, մեր հայրերը հավատացին հարուցյալ Փրկչին, Սուրբ Հոգիի զորության։ Եվ ի վերջո հատվածը, այդ փոքրիկ հատվածը գավարդե, որ ինձի իմաստություն եւ զորություն տվիր, ու հիմա ինձի քիծուցիր, ինչ որ քեզ մենք խնդրեցինք, որովհետև թագավորին բանը մեզի քիծուցիր։ Ինչ որ քեզ մենք խնդրեցինք, այդ իմաստությամբ եւ այդ զորությամբ ինձի տվիր։ Որովհետև Դանիել հիմա ինչ որ պիտի երթա եւ պիտի պատմե, ինչ որ պիտի երթա եւ պիտի փոխանցե, գիտե, որ այդ պատասխանը իրը չէ։ Իրեն չի վերակրել ամեն ինչ։ Գիտե, որ այդ զորությունը եւ այդ իմաստությունը Աստծուց մեկը կա։ Եվ երբ որ հաջորդ շաբթում մենք կշարունակենք հատվածը, այդ հատվածի մեջ թագավորին ալ պիտի ասե, որ իմ այս պատասխանս ես չէ որ ուտամ քեզի։ Այլ այն Աստվածը, որում կվստահիմ, որում կապավինիմ, որում թիմեցի, որ մենք խնդրեցի, անե որ տվավ։ Ինչու, որովհետեւ անով նաեւ թուն ճանչնաս, ով է ճշմարիտ Աստված։ Հետևաբար, սիրեներ, այսօր նեղության դժվարության մեջ ենք, անպայման, առանց կասկածի, թիմենք Աստծո, հավաքական, աղոթքով, խնդրանքով, միշտ պատրաստ լալու, որ Աստված պիտի պատասխանի մեր այդ աղոթքին, բայց նաև պատրաստ լալու, թե ինչպիսի պատասխան տա Աստված, մենք պատրաստ լանք ընդունելու այդ բոլորը, որտեղ վստահ լանք, որ ինք ավելին գիտե կամ մեր իմացածը եւ գիծածը։ Մանավանդ երբ որ գտավանին Դանիելի նման, որ թուն է, որ ծածուկ տեղերը, մութ տեղերու մեջ գլուսավորես, գահայտնես այդ ամբողջ ծածկվածները, այդ ամբողջ մութ թվացող խորհուրդները թուն է որ կբացահայտես։ Ուստի այդ ծևով մենք աղոթք կնենք, այդ ծևով մոտենանք Աստծո։ Եվ Աստված ինքը տեսեք, ինչպես պատասխանեց, որ համար շնորհակալ եղավ Դանիելը, ասելու համար շնորհակալ եմ, որ թուն ինձի իմացուցիր, թուն ինձի դվիր իմաստություն եւ զորություն, ինչ որ թուն ես, այդ քուգետ ինձի բաժին մտվիր, լույս ես այդ լույսեն բաժին մտվիր, իմաստություն ես այդ իմաստութենեն բաժին մտվիր, զորություն ես այդ զորութենեն բաժին մտվիր, սեր ես այդ սերեն բաժին մտվիր։ Այսօր նույնչափ եւ ավելի մենք եւս կարիք ունենք այդ իմաստության, այդ զորության, այդ լույսին եւ այդ սիրուն։ Աղոթենք, որ Աստված ինքը միշտ բահաբանը լա մեզ մեր յուրաքանչյուրին իր խոստումին համաձայն ես ցեզի հետ եմ մինչև աշխարհիս բաղճանը մենք իր մեր հերու չերտանք, մենք իր մեջը հուսահատենք, մենք իր մեջը երանանք, ինք մեր կողքին է, ինք մեզի հետ է, մենք իր մեջը երանանք եւ աղոթենք ասենք Բահաբան ամենայնի Քրիստոս աչքով հովանի լիցի իվերամեր իդվե եւ իքիշերի ինստիր իդան իքնալի ճանապար ինընչել եւ իհարնել զիմի երբեք սասանեց այց եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղացս ամեն